Ուդամ տեղթուն եղավ, մի տեղ չէ։ Հակասեք որ տեղթուն չեղավ։ Որս վիճեմ սկսում եմ ստեղ, բայց չեմ մտում այն կրատ։ Հավ են չոսեմ։ Բարբոլ են ժորջոյին բարգալությունները ձեր դիմեց արմ ջոկերնոթը։ Եվ ես այսօր էլ խաղալում եմ Minecraft գոյատևում, մի թույն գոյատևում, իսկ ադրիստուս լիկը բաները մարել, բայց իմ հեռախոսը։ Իմ հեռախոսը մեկնում եկը վերցրել է ու խաղացել այլի։ Ես չգիտեմ էդ իովա, ես որ բրնեց ես ատկացնելու, որ չգիտեմ իշկան պետա ինքը հավակել։ Ուհե, մտել է շախտա լիկը ժելեզա ոսկի։ Բայց ես չեմ իշում վեշեի տեղը, բայց ես եմ քանի բան կադրից դուրս եղել եմ, տունեմ սարքեին, լուչնիկ, ֆերմա, այն մեղուները, որ ասում է է, դրանց եմ բերել, լավ սպասին, բացի, տենանք ում պտի սպանեմ, որոնց ու տեղ հանչես կարտոլն է չէ լիկը, հա կարտոլ ասի հիշեցին։ Ես չունեմ։ Հա, այտենց շինցայի կարտոլը մեկի գազարի ֆերման եմ սարքել։ Նե լավ թող բացի։ Սյո, ոնց։ Այ հենց էս ֆերմա հետ էի։ Ստեղ էս վիդեո նկարեցի։ Քեսիս ներվերս հելավ հելը։ Սկողքիններ, ոնց հիսս կողքից։ Ձզ։ Սյո, ես կողքիները սաղ կարթուլ, կարթուլ, դուզեց, սաղ ես կարթուլ են, կարթուլ, ուշում, սրանք սաղ կարթուլ են, կարթուլ է, պեչենի է, պեչենի են սրանք, սրանք օբշի պեչենի են, կարթուլ բարը, մի քիչ ներվել է սանեցինք է։ Լավ, ստեղ սաղ փշենից է, ստեղ կարտոլ, կարտոլ, լավ, կարտոլ թողնի, կարտոլ թողնի, չով հիշեմ, չով հիշեմ նորա, իրա նորմալ բարը, ստեղ էլ սաղ գազարան, չէ սանսանուն է, սաղ ջող եմ, Մարկով, Մարկով, մատիկը նոր, այ, հիշեցի վեշերի տեղը, այդ ես հիշեցի, որը, ինչ ես պանել ունի, ձեզ ոսկի բլոկ, ով, դիմնես մեկ, հա, տես ես բրոնյանը, յոգը նայք ես ժիտելից, ձեզ բրոնյանը ինգեց ես, խասել, աչ ես կլխակի ես ակտիտելից պրսել, ովշմ, հելանք մեր տուն, հալա մինչով տուն գնալ է, սեզ մի հատ էլ բանցուշտ եմ, երվի ստեղ եք էր, իրոպել է հես ասում, հես հետ նայք ստեղ լիկը ծաղկ եմ գտել, բերել դրել եմ ստեսնց խարը չի բայց թե, նայց յութուբով տեսա, որ ստեղ ծարել էց դնում, լիկը ծաղկներ, ուրյան կարում, սյա դուզավ, ույան գարից են, ու ես լուրջ եմ ասում, ժողջան հես նոր տեսը, բայց ես միս սերյան կնայիմ, ես սրանց մեղանները ոնց է վերցում, կամ ոնց պտի լինի իրանց մեղանները, ստեղը չկա, շոտ տեղին գույնով, սյա, չէ ստեղը չկա, լավ, լեսկ չոգեմ ես պան լավ, բայց մինչև այդ, եկեք մենք գնաք մեր բացիր ունի, աչէ լավ, տեղ գնացել է ես, իշտա հիշեցի, ենց իմ անձած վիտյայի մեջ, չո, սինչա, նու, ես իլարը որ իշտունա, սս ավելի մեծ երկու արգան էր, սինչա, դեմից են այմ ես լես, սինչա, եղ կարա, լավ էդ եկ մտնենք նես, շճաստը կատարվում, լավ լես, իմ անոմովը մտել իմ աշխար, տոնորյան կսպանը,
İşte orası çok otorzum. Bu sürün. Çıkınız profesyonel en simtanı. Orala ve sin çok otor. Spasili yes. İnşorin spetçi. Halkı inşorin ve çi estanım şüpürtem en simtanı. Ve gerkus çoğusun. Şu. Sırank hanink talank zibili vedran. Ve gerkus. Sens. Սրանք երկու շոր։ Մեկել սուտատում եթե մի ստակիլ վեջի։ Ես կոնկրետ հիշում եմ։ Ես նրա որջոն այկ ստավեք հեջ ինչ կան։ Եվ իմ եկա պայտերը։ Ես նրանք օպշի սիխելով։ Ես նրանք օպշի եսը պատրաստ կանդել։ Ես նրանք են ես ինչ են սրանց ասում։ Եպելա բրևնը Երեզուն Ոշում է սրանք Սրանցից ավ մի քիչ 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 որն է եկա քիչ Ռեքստակ Լավ է սրանք այսպես վերցրեցի նայեք Վերցրեցի հս դրեցի Քանի շտակ չգիտեմ քանի հատեր Այսպես արի ջարդեցի Ու մի քանի անգամ ես իմ սնդուկները քանդեցի Ու այդ անոնս միջին դրեցի Լավ իսկ հիմա Ես դեք ինչ եմ անում Սարագի մեջ սրանք թափում ենք եւ շարունակում ենք Ես հենց նույնիսկ նկատեցի Լավ Սսիլի կուպարը Օրանջ եմ անում Սուրքան դեմ Ոշտ է բայց են մեկը Լավ չեմ գիտեք չէ որ քանդեց Ա Ես նարդվան հա Հատե լավ, շատ բան չկորսրեցինք, այս իմ տունը հետ եմ բերելու, բայց փոքր, ավելի փոքր թե չսրա, նայք ոնց որ ծապը կլինի, գալիս եմ հետ նոր, այ հիմա ես գիտեմ թե ով եմ մտել իմ աշխարհ, ինչ հաստը կատարվում, ինչ վերջերը, չես պասակ ես, նա գիտեմ ինչ կանեմ, արագ մեջ տվյալ չես գինք դնում, Սա օբշի հանում ռադ ենք անում տեյց Արագ արա հեսա կմերնը Վերջես գիր Հելանք Վերև Սենց ենք օբշի վերցրեց Ու կցես կեսը զիբիլի վետրո հեսա են կեսը ես կցեմ ոչ ինչ Հոգ չէ Լավ եք սենց ես անում Սենց Եվ Սմեր եզոտ լուկը Սենցող ոպշի կցում ենք ռադ ենք անում ստեղից Սյող պճան Մեկ էլ է սրանք ենք ոպշի Սեց կցեցի Հավան նորձ եկա Սենցվի կանում ենք ենք հան մինչև սախ պրծնի Լավ եկեք սենց ոպշի կցենք Ես նա կասեք էսի անարդարը բանը, բայց ես ստամատել եմ, որ սրանք կցենք, բայց ես մյուս անգամ եմ հեռախոսով, ոչ մեկի չեմ տա, հիշեմ չեմ տա, լավ, կեցենք սենցա, ես զիբլանուսը, են զումուրդների վրա ես շատ տանջվեցի, որ սաղոր ես մենակ այդ զումուրդներն եմ վերցրել, լուշնիկից, իրեք հատրել ես լուշնիկ ունեմ, երկու ատին է, զոմբիներն են կերը, իրեքն ես աս մակսիմալ հելաց էին, լավ ստել բան չունեմ չէ, որ հալավ, սյո պրծ, մնաս տացնեք ենք վիժվանի, ու առան մեջ թրնենք տուն, սյո հելանք, սնուկ մեջս բան, չէի թողը, շողխորը, նոր անասում, Ես ընա լավ դզեց ես ես մի պասենց փոքրացա ջոգի լավ մեր տուն ուրա Արա հնգ հնգ բան ասիր հնգ սյո ոչ մի բան էլ չասեց հնգ հինը աշխեմ ես տունը շո ստեյ դրել լավ լդում ետք ու բաղթը փորձ ես կաստեղ
Luka harem arang. Ara çe vahe sara. Anasın en arasın. Tapırı sura. Ne yapıyorsunuz tapırı sura? Lek rad eğik. Hala da rad. Hacıq. Başol. Ya. Tapırı sura. Tapırı sura. Tapırı sura. Hiçin esi anasın yazır. Ara drank tıkayın. Ses es gişek çamkınel usan. Bu mortelum. Ես ուրջան ես ստոպ տամ, ինչով սենց սա սպանեմ ես, առավոտը հելնի, առավը հելնի ու մենք շանակենք, ուրջան շանակ մենք ես չասրեցի սենց, շիո սա սպանան են, բայց դու մեր հարստելը, հարստելը, հտաղայ սարի, իմ վրա արմազնի պրոնյայա ես, կարասին սխպես, Ner var çünkü mesel. Teçek ner vaynanım. Ner vaynası kadar ner vaynanım avu tabi. Yok ner vaynanım elit. Abi kesele var çünkü ner vaynanım. Zet. İşte bu. İ. Ayız leheli deyiz. Ayşen smeş. Zoru çam cesetse. Սրան նա կանտ կանեմ, այսենց, սյա, առես ոպտելի իմոտը, ես վեկալում ենք սաղրա վեշ մեշոքը, ձեզ վեշ մեշոքը, ձեզ բիտելն է, առա, լին այստեմ ենք ինչ ենք ստացել, լու դու, կանք լտեն եմ խանի ու դար կանեմ, ուղտին, ես սորական լուկով, որ այսակ ջարդվի, Kovin esim moş moş elkusav miyodar zıç av legekten angsta hamay kapata habar meğer şunu koğanang ala biz hiç kızı ben sıran kurem vabşe sıran stelere şipokra Alaf. Ha, mais iş yanım. Sesin sistem aysın. Zaten aysı gıcı artık. Abi şimdi. Aysı sıkın sistem. İnce sırantiz. Meyke. Meyke direk. Zıç. Laf lije orjen ismet stop tam. Helim YouTube'u vnaim iş bitiyanem. O ismeğeri vetsinem. Yevk şalnak inkmen. Jorjan yes. Մորացել էի սենց իմ վիդյոն միասնեի, մտա յութուբ, նա այդ ինչ ինչի, ժողորդյան հեսնոր այս վիդյոն սաղ պտի պրավալ գնար, մակասեք խին, ես չգտեմ ոնց, սենց սովորական, վիդյոն ուզում եմ ստոպ տամ, որ հիշեմ իշ պտի խոսամ, Վիզյոն ստոպ եմ տանում, որ հիշեմ ինչ պետք խոսամ, բայց լուրջ Ժորջան մոռացել էի։ Սա այդքան վիդյոն չի երկար ասեմ, դրա համար էլ ստոպ տվեցի։ Նա վիդյոն ստոպ տվեցի, հետո էս նկարելու էս, ոնտեր է կորավ։ Ես հելա էս Minecraft-ից մեր, նայցի ինչ է եղել, դա պարզվա, որ ոչ մի բան էլ չի եղել, ասենք որ ես փոքր ա, նայեք, փոքրանում է հեսա քիչ-քիչ, սենց, ես չէի տեսնում է, նայք, նամնամատ այսենց, ծաղկների վրա ոչ մի բան չէի տեսնում, դրա համար հելա նայցի, դեմ քյորությունից, սենց սովորական, սիրուն, այդ սկսեցի իմ վիդյոն անել, լավ, ինչ պետք է ասեի, լավ, ես անգամ ստոպ չեմ տա, Ժորժենս մտա հելա Minecraft-ից, մտա YouTube, տեսա ինչ այն չի, Արագի մեջ սաղ արեցի, մոտ բաղ գերեղ է սրանց, յանը ծույց էր տալիս միստակ, բայց որ դնում էի, կորմ է այդ միստակը, դո հավայի ասիրը, պացի է եմ, ծնցովորական բան, լավ, էտի հեջ, մա, ուրամ էլ վերստակը, հանավոր ասիմ, սկզիպներ Սենց սարքում են, նայք հիմա ժողորջան, գնում ենք բնա
բնի բնա ճանճաբնի մոտ մենք նրա մոտ որտեղ որ մեղր կա արադի մեջ միացել է քիլվես 24-ը տեղավ ծած հիմա արագ գտնում ենք այստեղ է քիչ ահին այլ կար այստեղ մեղր չկա լավ գալիս ենք այնտեղ որտեղ որ մեղր կար օրա Lava kitesi ve kalın kitabı ben kanım. Sinçasın sen kanım. Doğum hişeli ol. Şes nalim güne gortzeri it. Avam sana kalışı. Hop. Kes hoş mu bu şuna? Heto hangasın mı kes? Bırakım el lapat kayıp. Yev verişmen sevon sen sarki men kesi. Akşam orasını. Ağlayın lazım. Ora gelmiş. Kartol ne kutum? Kartol, orayı kartol. Kartol. Ama şöyle. Sıran kasım ki tek inç. Ski. Anvanım ne dedin ki ki kutelikin. Sıranı yeske dinem. Efekt. Efekt. Ne efekt? Minecraft'ı bağırır of mes. Efekt klini. Հետո էֆեկտն է մորանում ոնց են խոսում ու դզեց լավ մտնենք տուն մտ վերիշմենք ոնց են ինան տերը սարքում ինչո՞ւ դուք լայք դնեք հեսա սուսպոնել կորենք ունենք լավ թամնը սրան ոնց են սարքում արա ու գլը գիտեմ ծառեթ որ սենց Ясնական օբշի Լավ հեսա Թամնը սաղս դա իշկա չկա սաղ ծառից ալում Ինչ օգելով էլի Լավ եկեք քանի հատ պիտի լինեն որ 3 հատ չէ հա 3 հատ ուրեմն ելում ենք հենց մտնում ենք վերստակ Իմ հիշելով այսպես պիտի լինի Շո տոշի եկա դեռ տեսա Շո թույն Sen sen kanım. Eto. Sakman parka. Eto mes petka ugl. Stah ka ugl. Ugl. Gl ugl. Ну лав. Лав мат харт. Эсу вестун саркел вотсэнс эш. Эшучин. Лав Жорджан мисим сэрам эстун чэм канин тамны крышы. Нормал кдзэм. Чэс инч а има. Լավ կարագ միջ Ստեղ լավ հա լավ է դիք Ստեղ հենց մեն կամից Եպենք Լավ Ժորժան լինի կշարնակենք Սյո Ժորժան եղել է Եղել է զեց Եղել Ա չէ դրանց մեջ լիքտաբերություն կա բայց սեղի ասի է էդի չեմ ջոգում է քնանք ես գիտեի պրոստը կարայի տոշկա դնեի չնայած դրել է լավ Ժորժան ստար պատրաստա իմ շելով սենց երկու հատ պիտի լինի սյո տոշնի ա կարող դզեց երկու հատը սարքին չէ են չէ Հա, ոչ է, բայց ի՞նչ է լոտը լեղը։ Եթե դուք ցինց։ Դուք էս արագ եք ուսուսում։ Всё, ու մի հատ ենք սարքում արագի մեջ։ Դավայ լտենանք։ Всё, կարանք։ Թույն։ Я, մամի, ես չեմ ուզում։ Ահա, հիմա կարենք երկու սարք։ Հա, դա մի բան դիտո իրեն։ Всё։ Կարանք ուժը գնանք մեր փայտերը մոտ հանավ հետո գտնեն փայտերը մեր Արա ուրդ է ըն Սոսի գործնիկ Չէ հը Ստեղ Մեղր կա անդեղ էլի չկա Հանավ հետո գտնենք Սենց ու ճլպ
Gerçekten kankasını bu veganın yesin. Şu şöyle dokuma takma da çırpınırı. Yes trust değil. Sıh ka ne? La la. Egek menk trank tapov meştum. Kanklı mi yapay? Şun pahlı mı? Apşı. Yes sıh miyat. Sonra gümüş kancı dönmez mi randıra ve yevgınarım kanı Europa'ya zararsın. 20 Europa yarısı var. Ne oldu normal ha? Yiyeceğim kanı Europa'ya. Lafil toplası ve sümüş sesim çöp. Ara yez ses denmem. Hem ses nervayna numara. O tıkım ene. Hıfıma mis tıkım ene. Duç rastırıyor. Gidek inçem o zaman. Ses naik. Amenin sesi yok Mehmet. Sen sen silinmiş kandın. Sen sen daha bakın. Açı batı maratı orası. Dös. Ama oran ama. Lan hiç gidemiş. İnç. Sırınk sağıp şu yorulmazı bir kalın. Kandım tüçüz. Kandı için. Çöm kora. Ne? Boş. Mama ne Bruno boyut. Bruno sen süper git. Aa. Ne işli bu? Bu boş mama. Çiçeli çiçeli bunun için yanılı çıktı. Tın. Tın. Skamban. Daha ki kule yesim ya. Stah. Gyoysun. Ne? Вообще с чем стугел? Gel gel. Spasihle. Hişe. Yes. Hes var eka gyur. Ya tüm da. Karavat er kohke. Karavat. Kısımdık. Çoğa gireyim. Sıda halk dokuz. Gülüyün. Ya. Ne? Orası. Aray. Jitinle. Hişesi. Steytsinin jortlen dura ekelmetlen ner khujelen giyoris meç. Ne biraz şaşırdın mı? Tıkın. Dor un giyoris mi? Jortlenis. Bir bantstır. Ne toçi? Yes вообще с гёром было возитель что-то. Ну. Arada. Şimdi bu mesajı kadar vum. Rave değiliz. Ne? Bir şeydir. Orzum. Sank. Ne çok gerek. Ta çet şat fat klini. Eti ya vur fat klini. Dranca da dranc veren. Ha böyle bir kısmı bana portal kemizdi. Evet. Ve lapatın avali o kanı jelaz nişte olarak lapatken de sens voskut inşa nere neraz şu nuraj vopşu mesela neyiz uda çamak ev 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 tüm hap arza patsiz nöşte di portal kem himas kısmına kan lakin şun kan siz vos այս այս հողովորկան է, սս լապատկեքով խպում են։ Հիմա կտենանք, որը ավելի շատ կջարդվի, այս զորականը, թե այս հողովորկանը, այս զորականը վրեց, եթե կյանք չգնած, ինք առունցություն ոչ մի բան են, որ չի լինում նա, հը, մի քիչ կյան գնաց, այդ, ծանեմ, հը, հանա, ոչ եմ, դու կեսին այդ, ճլոպ, հոպ, ձեզ, բապշի կյանք չի գնում, հը, սյա, նայնք, որով, լինչ, որով, ջոր, հոպ, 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 մեկ, մեկ, եսի,
Ես նույնիսկ բան չի անում։ Ես դենամ ոնց այն չարտում, նայք։ Սիրում ա թե Սինայք երևում ա թե ոնց այնքը չարտում։ Սենց իր ճակերը երևում ա։ Սրանով այնքան արագ է, բայց ինչ երևում ա։ Լավ, շոգիս ինչ կատարում։ Բայց թե քանի րոպե լապսը, սանից նորմալ։ Եկեք հիմա մենք ստեց հաց ուտենք, ես մեր ոսկուց լապատկենք, շպրտենք, այստը, սեց, սեց, հիմ հիսը առագի մեջ ես իշ կորգի ավիրինք, առագի մեջ մենք թրնենք մեր տուն, ես մեր չպետկական վեշերը կցենք սախ, դասորենք մեր իմեր տարը և կշարնակենք։ Դենջը որդեն շահանակում ենք իչպես պես մեկ միրին տարող ոպշիմ ակրվեց, բայց սլյուկի ստրելան ասենց լավտողումնը ստեղ չասում ասում ասում ենք մոշտվը լյուկ Եա Աստեղ ավոլի բարձ էր, սպասի Արա դեն էրվես էլ հելովա Սյոս վետարում էրես Արադ է լավ, էլի լավ Հորջան ասեցի կադրիս դուս ոչ մի բան ես չանեմ Հենց մյուս վիդյան սկսեցի Սկրիշը օպշից ենց սիրյուն գջարդում կցրխին Համնը մի բան կանում որ ժիցելներին շատ ասնենք Չէ չկա Կամ Հորջան ստեղ միարդ միջասը ընդհամենը հետ երկուսին հասով բազմացնելու են տոտենց կշատանան չեր տենամ ինչ եմ անում ես գժում ես գյուղ Արայսի որդուց հայտնվավ չի միշում եսի կար թե չէ լավ ես տզետ սի հարցեր ես մի սերյան կլուծեմ հա Հա ու մեկ էլ Հորջան, հասեմ ձեզ, 15 լայք չէ հավաքվեց, բայց սկսեցի երկրորդ մասը, այս վիդյոյի տակ, եթե հավաքեք, 5 լայք, 5 լայք էլ, ինչ քիչ է, 15 լայք, քանի որ ձեզ չեք հավաքում, ես որոշեցի սենց, գցել 5 լայքով, հետո տենց երկու էլ պատրում, Հավ, հիմա ինչ կարլի անել է, դեն ժողորջան, ես մեր թույն սենց վիդյոն էլ եկավ, հիմնական իրա ավարդին, ես ասեմ հիմա ինչ եմ անելու կադրից դուրս, ես ամեն վիդյոմ էլ կասեմ, բացեն առաջից էր այցել է, չէ թե էլ ասել է, լավ, ես կադրից դուրս կանեմ, իմ ժիցելները կբազմացնեմ ստեղ, Ել ինչ կարելի անել կարելի ա ամեն տան մեջ չէ լավ է դի հենց վիդյոն կանենք ես ջրերը կպագեմ երևի ես ջրերը կպագեմ նրիվ խանգարում ենից մենակ բայց ես իմ տան դեմինը են նրանք ես էլ հավես չունեմ լավ ջրի վրա տուն հարավ հողը կա Չնացելում ա ջրի վրա տուն, բայց եմ որ տակը հող չեղավ եմ որ թե ընգնում ա Ես հիմա կասեմ ինչ եղավ առաջին սերիայում, ինչ գտանք, ինչ եղավ Առաջին սերիայում ես գտա գյուղ Զարթերևանի պորտալով, ինչպես հիշում ենք մենք Գտա սունդուկի միջից մի հատ թույն վեշեր, ոսկու սպրոնյա, սաժիկալկա, ձեզ լավ Այսօր պարզեցինք իմ ուր խոսալը լավ գյուղում կորան մեր սով է արա դու այդքան դուխում ես ոնց խփում ես սպասի հլա ես եկա հլա հլա դու մի րոպե հլա մի րոպե հլա ես հեսա եկա դու սպասի դու թքիր արստ է հլա էտ ով էր էտ ով դուխ արսի սխփի արստ է հլա հելի հելի դեմս կայնի արա դու մեռար ուր ես ձենան Հեն ես, հա դու էիր, հա ինս խպում, դո դո այդքան դուխ ունես, ու ինս խպում ես, այս, մերնելու ես վերջում, ինչ, հա,
Dava peki ki sıran likvidasyon mu istedim? Orta ve sivur kapalı diyelim vabşı. Şi dizi. Dava dik. Şiya. Eskamban. Sıran stol. Çıtınam. Kızı iskotiluz. Orhan. Yara çuka. Aça borxı kaldı. Ha bu çün kriperis vabşı mı gav. La Georgia nesasit kadri istiyoruz. İş kanım. Kadri istiyoruz iş kanım. Ara iş kanı. Orada istiyoruz iş bir tane. Sıcana parnele bir tane zey. Uriş. Ara uriş iş bir tane. Hacı içerilerin meke. La Georgia'na kek mutlayın ki imtun. Miat opşiyof. Hacı oğanın ki ev. Miat kınık. Jelof çın karı. Senin Georgia'n mes. Meres tüm videonun da kalacağı vaktiyini. Sen çirkar. Ja Georgian es va video mes im mervi neit zetku. Mervet zetsi. Na kanun yerkoper. Den meki mes yerevi mervi chkayli vor. Lini es eti ilk parte. Lav dzet. Bas eto va kes togel kasim tan dur tages tan. Ha dvel homer. Paki yerekhi shes. Ой, яра. У нас умный. Да, и ничего, дура с ней. Я что-то не знаю. Сили пхаги мес. Да, рады, яра. А лада нервы. Или на им влянь, броняю ковра. Ковра вообще банчика. И мальчика. Да, я Джорджа, она все равно моя скана. Цель это есть арм, джокер. Ну, это не кич. Есть дандах, как-то. Санчето. Ben kanara gömüsüm, ski yaşıyorsun ki masum. Hele Georgian asıl ama eskanlar zevdeyiz. Arm, Joker, Note. Hacı olsun. Dursan tüm video var.